շնորհակալություն, պարոն Փաշինյան, ներկայացրեցիք, որ ծայրահեղ աղքատության հաղթահարման հետ կապված բավականին արդյունքներ ունենք գրանցված և մինչև 2023 թվականը նախատեսված է, որ ծայրահեղ աղքատությունը պետք է հաղթահարված լինի, իհարկե ոչ ամբողջական, բայց կոնե առավելագույն հաղթահարված պետք է լինի։ Եթե կարելի է ներկայացնեք, ինչպիսի գործիքակազմ, ինչ քայլեր է ձեռնարկվել այս աղքատության հաղթահարման առումով և արդյոք գնահատվել է և ինչպիսի արդյունք կա մինչ օրս հաղթահարման դեպքում, և երկրորդ հարցս, եթե ժամանակ ունենաք, խնդրեմ անդրադարձեք այդ բանակի սնունդ ծրագրի մասին, որ խոսում եք, որտեղ ներդրվել արդեն սնունդի ծրագիրը, արդյոք սպայական կազմը նույնպես անվճար սնունդից օգտվում է, թե ոչ։ Ոչ, սպայական կազմը անվճար սնունդից չի օգտվում, որովհետև սպայական կազմը աշխատող է, աշխատավարձ են ստանում, այսինքն մենք ինչ ենք զինվորներին սնունդով ապահովում, որովհետև դա պետության պարտավորությունն է։ Սպայական կազմը անվճար չի սնվում, այնպես ինչպես չեն սնվում ազգային ժողովի պատգամավորները, դպրոցում ուսուցիչները, ոստիկանները եւ այլն, այլ բան, որ որոշակի գործիքակազմով գուցե թե ճաշարաններում կան տեղեր կազմակերպում է ճիշտ, որ հնարավորինս էժան լինի այդ ծառայությունը։ Ինչ վերաբերվում է աղքատության հաղթահարմանը, գիտեք, ես ասացի, ինչ որ ասացի վերաբերվում է նախաճգնաժամային շրջանին, և մենք պետք է գնահատենք դեռ, թե այս ճգնաժամը, որը ես ասում եմ, սոցիալական կոլապս չկա, բայց ես չեմ ասում, որ սոցիալական դժվարություններ չկան։ Մենք դեռ պետք է գնահատենք այս ճգնաժամը, մեր աղքատ և տնտեսական շարունակող ճգնաժամը, մեր աղքատության ծավալի վրա, մակարդակի վրա ինչ ազդեցություն է թողել և ծայրահեղ աղքատության վրա։ Հայեցակարգային առումով որն է աղքատության հաղթահարման ճանապարհը։ Ես այս ամբիոնից բազմից ասել եմ, հիմա էլ ուզում եմ ասել, աղքատության հաղթահարման ճանապարհը աշխատանքն է։ Աշխատանքի արդյունավետ դարձնելու ճանապարհը կրթությունն է։ Եվ հետևաբար, էլի աղքատության հաղթահարման առաջնային գործիք ես կհամարեմ կրթությունը, երկրորդային գործիք կհամարեմ աշխատանքը։ Ինչ ենք մենք արել այս ընթացքում։ Ես հիմա այսպես հիշում եմ, որ նախորդ տարի մենք ընդունեցինք որոշում, երբ որ 1000 ընտանիքի համար անասնապահությամբ զբաղվելու հնարավորություն ստեղծեցինք։ Ինչ արեցինք, մենք այդ աղքատ անապահով ընտանիքին տալիս ենք ծանրացկով, տալիս ենք կեր, տալիս ենք փող, կծում ենք մասնագետ անասնապահական ծառայություն, որ կմատուցի, և որոշակի ժամանակաշրջանում չենք զրկում նպաստից, որպեսզի աջակցենք, որ մարդը աշխատանքով ինքը իր բարեկեցությունը կառուցելու հնարավորություն ունենա։ Մենք այլ որոշում ենք կայացրել, բացառել ենք, երբ որ մարդը աշխատանքի ընդունվելու պատճառով զրկվի նպաստից, որտեղ հիմա հատկապես սեզոնային աշխատանքի շրջան է, մենք նախկինում բախվել ենք երևույթ հետ, երբ որ գործարանները աշխատող չեն կարողանում ներգրավել, որտեղ ասում են մարդիկ, մանավանդ, որ մենք ասել ենք, պետք է բոլոր աշխատատեղերը գրանցված լինեն, ասում են մարդիկ չեն գալիս, որտեղ ասում են 6 ամսով աշխատանքի ընդունվենք, նպաստից կզրկվենք։ Այս կառուցակարգերն ենք, մենք միկրոբիզնեսի համակարգ ենք ստեղծել, բայց հիմա այս ճգնաժամի ընթացքում պետք է հասկանանք, մեր այդ նախկինում եղած համակարգից որ մեկն է, որ կենսունակա, և որ մեկն է, որ ճգնաժամի պատճառով փլուզվել է, և մենք պետք է լրիվ նոր բան մտածենք և նոր բան անենք։ Դիկին Հովսեփյան, արձագանք ունեք, նացրեք։ Շնորհակալություն, իրականում այդ սոցիալական ծրագիրը, որը որ իրականացվում էր անասունների տրամադրման, իրապես շատ դրական ծրագիր է, թերևս կան բացեր այնտեղ ճիշտ ընտանիքների թիրախավորման, և կարծում եմ, որ այս ընթացքում ուսումնասիրվի, կշտկվի, և եթե շարունակվի, շատ լավ կլինի, բայց իրականում մարզերում կան ընտանիքներ, որոնք որ մշտական երկարաժամկետ կրթության կարիք ունեն, որովհետև իրենք արդեն բաց են թողել և վերահսկողությունը որոշակի ժամանակահատված պետք է, որ մենք իրապես այդ ծայրահեղ աղքատությունը հաղթահարենք որոշ ժամանակ հետո, գոնը 2-3 տարի հետո։ Շնորհակալ կլինեմ, եթե այս հարցով խիստ հետևողականություն։ Շատ լավ, այդտեղ էլի ճիշտ ընտանիքներ գտնելու հարցում, էլի
Ես ուզում եմ ընդգծել համատարած հայտարարագրման համակարգի կարևորությունը եւ ուզում եմ առիթից օգտվել, որ վաղը մյուս օր, երբ որ կառավարությունը կբերի այդ նախագիծը, խնդրում եմ ձեզ, որտեւ լինելու են, ասելու են, ահա ուզում եք մեր պապիկներին եւ տատիկներին հայտարարագրել on itibia sashital իմ մոտ արդպես է, խնդրում եմ այսօրը հիշեք, այսօրը հիշեք, որ եթե մենք ունենայինք համատարած հայտարարագրում, մենք այսօր չէինք անապահովներին փնտրի, թե ոնց իրանց գտնենք եւ օգնենք։ Եվ իմ կոչն է, որ այդ օրենքի նախագիծը, երբ որ կլինի եւ կքննարկվի, խնդրում եմ անպայման այսօրվա մեր խոսակցությունը հիշեք։ Շնորհակալ եմ։